Բարև ձեզ, առաջին դրատվականի եթերում լուրերի թողարկման ժամն է, ներկայացնեմ կարևոր իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել մինչև այժմ, հիշեցնեմ մեկ անգամ եւս ամենավերջին ամենաթարմ տեղեկատվությունը տիրապետելու համար, բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքներին եւ հետեւեք մեզ սոցիալական ցանցերում, ներկայացնեմ այժմի թարմացված լրահոսը. Արդեն 267 օր է Ադրբեջանը արգելափակել Լաչինի միջանցքը, 267 օր Արցախը շրջափակված է եւ 267 օր Ռուսաստանը չի վերահսկում Լաչինի միջանցքը։ Ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում սովը եւ հումանիտար աղետ։ Սեպտեմբերի 23-ին ժամը 17:30-ի սահմաններում ճանապարհի կառուցման նպատակով պայթեցման աշխատանքներ կատարելիս տեղի ունեցած պայթյունի հետևանքով մահացել են մայոր Արման Բաբաջանյանը և զինծառայող Արթուր Պողոսյանը։ Դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընթանում է քննություն։ Իսկ այսօր ժամը 10:10-ի սահմաններում ադրբեջանական զինուժը Սարուշենի ուղությամբ խախտել է հրադադարը կիրառելով հրաձգային զենք։ Արցախի պաշտպանության նախարարության փոխանցմամբ ադրբեջանական զինուժը հերթական անգամ թիրախավորել է գյուղատնտեսական աշխատանքներ կատարող կոմբայնը։ Հրադադարի խախտման հետևանքով հայկական կողմը տուժածներ չունի։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը նաև կեղծիք է տարածել, իբր Հայաստանի զինուժը սեպտեմբերի 4-ին ժամը 7:20-ի սահմանում կրակ է բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Մի կեղծիք էլ տարածել են իբր ժամը 9:50-ի սահմաններում սահմանագոտու հարավ-արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ կրակելու մասին։ Ադրբեջանական սադրանքի հետևանքով վիրավորում ստացած զինծառայող Նարեկ Պողոսյանը ենթարկվել է վիրահատական բարդ միջամտության, վիճակը գնահատվում է կայուն։ Վիրավորված մյուս զինծառայողի վիճակը միջին ծանրության է, այս պահին նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել իտալական La Repubblica պարբերականին և նշել, թե Ադրբեջանի նպատակը Լեռնային Ղարաբաղը հայաթափելն է, և դա է պատճառը, որ ըստ էության արհեստական հումանիտար ճգնաժամ է ստեղծվել Լաչինի միջանցքը ապօրինի արգելափակելու միջոցով։ Ըստ էության Լաչինի միջանցքի խնդիրն էլ դե յուրե պիտի լուծված լիներ, որովհետև գիտեք, որ արդարադատության միջազգային դատարանը իրավական պարտադիր որոշում է կայացրել, որով Ադրբեջանին պարտավորեցրել է ապահովել Լաչինի միջանցքով երկկողմանի, այսինքն Լեռնային Ղարաբաղից դեպի Հայաստան և Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ քաղաքացիների, բեռների, տրանսպորտային միջոցների երթևեկությունը, բայց այս քանի որ այդ որոշումը, որը կայացվել է 2000 Քեսունակությունը պետք է երաշխավորվեր ռուս խաղաղապահների միջոցով։ Բայց մենք գիտենք, որ դա տեղի չի ունենում։ Գիտենք, որ փաստացի Ադրբեջանն է վերահսկում այս միջանցքը։ Մենք գիտենք, թե այդ պրոցեսն ինչպես է տեղի ունեցել՝ կեղծ բնապահպաններ և այլն։ Բայց կարող եք բացատրել քաղաքական այն իրավիճակը, որը Ռուսաստանին հետ է պահում միջամտելուց, որպեսզի 2020 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագիրը հարգվի, որով Ռուսաստանը պետք է վերահսկեր Լաչինի միջանցքով տեղաշարժը։ Գիտեք, ես չեմ կարող գնահատական տալ այդ առումով, բացի համաձայնվելուց այն ձևակերպման հետ, որը ըստ էության այո ստացվում է, որ Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը չեն կատարում երակում հայտարարությամբ իրենց ստանձնած առաքելությունը, և սա լուրջ մտահոգության առիթ է, և ըստ էության հենց ռուս խաղապահների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում հիմնական նպատակներից մեկը որպես ուներ հենց քաղաքացիական հասարակության, քաղաքացիական բնակության անվտանգությունը, և այդ տվյալ դեպքում անվտանգություն, այդ թվում ազատ տեղաշարժի իրավունքը չի ապահովվում, և դա իսկապես մտահոգիչ փաստ է։ Նիկոլ Փաշինյանը նաև անդրադարձել է Ռուսաստանի և ՀԱՊԿ-ի պահվածքին։ Ես առնվազն կարող եմ ասել, որ հավաքական անվտանգության պայմանագրի գործունակության և պայմանագրունակության առումով ձեր նկարագրած իրավիճակը խոսում է ճգնաժամի մասին, և դա չեմ կարծում, թե միայն Հայաստանի պրոբլեմն է, դա հենց ամբողջությամբ հավաքական անվտանգության կազմակերպության պրոբլեմն է,
Ինչ վերաբերվում է բացատրություններին, գիտեք, բացատրությունները ամենատարբեր կարող են լինել, բայց ես չեմ կարծում, գոնե մեր տեսակետից բացատրությունները կարևոր չեն, եւ այն որ Հայաստանի հանրությունը խորը հիասթափություն է ապրել եւ ապրում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործելակերպի վերաբերյալ այդ առումով, կարծում եմ ակնհայտ է, եւ նաեւ սա է պատճառը, որ մենք Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության 2022 թվականի աշնանը Երևանում տեղի ունեցած գագաթաժողովի ընթացքում Հայաստանը չվավերացրեց, չմիացավ մի շարք պայմանագրերի եւ մի շարք փաստաթղթերի, եւ քանի որ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում որոշումներ ընդունվում են կոնսենսուսով, այդ դեպքում որոշում չընդունվեց։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն այսօր ճեպազրույց տվել, լրագրողներին ասել, թե տեղեկություն չունի Երազխում կառուցվող հայ-ամերիկյան մետաղաձուլական գործարանի վայրի տեղափոխության մասին։ Փոխվարչապետի կարծիքով բոլոր պատկան մարմինները զբաղվում են, որ ներդրողը ունենա Հայաստանում տնտեսական գործունեություն իրականացնելու լիարժեք հարմարավետություն և ներդրումը չվտանգվի։ Բոլոր պատկան մարմինները զբաղվում են այդ հարցով, որպեսզի ներդրողը ունենա Հայաստանի Հանրապետություն տնտեսական գործունեություն իրականացնելու լիարժեք կոմֆորտ։ Չդետալիզացնեմ, բայց վստահ եղեք, որ ամեն ինչ կարվի, որպեսզի ներդրողը ունենա լիարժեք կոմֆորտ և ներդրումը չվտանգի։ Փոխվարչապետը նաև խոսել է սահմանազատման հանձնաժողովի աշխատանքների մասին։ Մենք չունենք պայմանավորվածություն հաջորդ հանդիպման օրվա և վայրի վերաբերյալ, եթե դուք հարցնում եք ապա շրջափակման հարցերով երկկողմ հանդիպումների վերաբերյալ, ընթացքում բնականաբար աշխատանքային կոնտակտների մակարդակով ինչ-որ հարցեր քննարկվում են, բայց որևէ պայմանավորվածություն հաջորդ հանդիպման վերաբերյալ այս պահին չունենք։ Պրոցեսը պասիվացել է, ինչի հետո։ Մի փոքր շատ ակտիվ հանդիպումներ էին տեղ ունենում, ավելի արագ էր կարծես տեղում process-ը, հիմա ինչ-որ չափով կարելի է։ Դե, գիտեք, իրականության մեջ որքան էլ որ ապաշրջափակման հարցերը դիտարկենք որպես ապաշրջափակման հարցեր, այնուամենայնիվ ընդհանուր ֆոնը բնականաբար պետք է նպաստավոր լինի, որովհետև ինչ ապաշրջափակում, եթե չլինի կայունություն և խաղաղություն։ Գիտեք, ի վերջո ապաշրջափակումն էլ է խաղաղության գործընթաց, և ապաշրջափակումը հնարավոր կլինի կամ կիրառական կլինի խաղաղության ֆոնը։ Եվ այդ իմաստով բնականաբար որոշակի փոխկապակցվածություն, ինչպես դուք եք ասում, ակտիվ աշխատանքների ակտիվացման և պասիվացման մասով կա, տեսնենք։ Մհեր Գրիգորյանը նաև նշել է, թե ադրբեջանական կողմը դեռևս չի արձագանքել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի վերաբերյալ հայկական կողմի փոխանցած նոր առաջարկներին։ Հայաստանի արտգործնախարարությունը ազատության հարցմանի պատասխան նշել է, թե Լաչինի միջանցքը համաձայնեցվել է որպես Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև կապող օղակ և չունի այլ ընտրանք։ Հարցին արդյոք Լաչինի միջանցքը բացելու Բաքվի նախապայմանը Ադրբեջանը դարձրել է Աղդամի ճանապարհի բացումը Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունից շեշտել են։ Լաչինի միջանցքը պետք է բացվի, իսկ ինչ վերաբերում է այլ հնարավոր հաղորդակցություններին, դա պետք է լուծվի Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Միացյալ Նահանգների կոնգրեսի մարդու իրավունքների հանձնաժողովը սեպտեմբերի 6-ին քննարկելու է իրավիճակը Լեռնային Ղարաբաղում Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով։ Լսումներին հրավիրված միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Սորենո Օկամպոն, որի զեկույցը մեջբերել է ներկայացուցիչների տան հանձնաժողովը։ ՆԱՏՕ-ի Եվրոպական Զարգացման Կոմիտեի նախագահ Գյունթեր Ֆեհլինգերը կոչ է արել Հայաստանի վարչապետին անդամակցել ՆԱՏՕ-ին։ Նա կոչ է նաև հղել Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին՝ «Պաշտպանիր Հայաստանը», գրել է Ֆեհլինգերը։
Իսկ Կարնեգի կենտրոնի ավագ վերլուծաբան Թոմաս Դեվալը նոր հոդված է գրել եւ նշել, թե նոր պատերազմի սպառնալիքը մնում է օդում կախված։ Դեվալի կարծիքով Ալիևը շտապում է, որքան հնարավոր է արագ վերջտալ այս ամենին։ Միգուցե նա փորձում է օգտվել պահից։ Ռուսաստանը Ղարաբաղի հարցում իր վրա ճնշում չի գործադրում, իսկ արևմուտքում բարեհամբույր են տրամադրված եւ առավելագույնը վիճում են, թե արդյոք Ադրբեջանը օգտակար է որպես ռազմավարական գործընկեր։ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդրես Ֆոգ Ռասմուսենը Facebook-ում գրել է, թե միջազգային հանրությունը Միացյալ Նահանգների եւ Եվրամիության գլխավորության պետք է շտապ գործի, որպեսզի մարդասիրական ճգնաժամը չվերածվի աղետի։ Ըստ Ռասմուսենի, նրանք պետք է հասկացնեն Ադրբեջանի իշխանություններին, որ եթե չվերացնեն շրջափակումը եւ չկատարան իրենց միջազգային պարտավորությունները, կլինեն քաղաքական եւ տնտեսական հետևանքներ։ Արգենտինայի մայրաքաղաք Բուենոս Այրեսում բողոքեցույց է անցկացվել բարձրաձայնելու Արցախում տիրող իրավիճակի մասին կանխելու հայերի երկրորդ ցեղասպանությունը, որ այս պահին իրականացնում է Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ։ Արցախի ազգային ժողովը սեպտեմբերի 8-ին նախագահ կընտրի։ Միասնական հայրենի կուսակցության նախագահ Սամվել Բաբայանը Ազատության հետ զրույցում նշել է, թե Արցախի հանրությունը պետք է ցույց տա, որ 3 հոգի նկուղում չեն կարող որոշում կայացնել։ Իսկ վաղվանից Ստեփանակերտում հացը կվաճառվի կտրոններով, դրանց տրամադրման գործընթացը կմեկնարկի արդեն այսօր։ 1 անձի հաշվով կվաճառվի կես հաց։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը Թվիտերում պատասխանել է Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հայտարարությանը։ «Դուք ջանքեր եք գործադրում, դրանք տեսանելի են, բայց ոչ շոշափելի»։ Ըստ պաշտպանի, դիվանագիտությունը դանդաղ է աշխատում, մինչդեռ մարդիկ կանգնած են սովի առաջ։ Հիշեցնենք, որ Շարլ Միշելը առաջարկել է փուլային մոտեցում, որը կարտացոլ էր Լաչինի միջանցքի լիարժեք գործունեության և Աղդամի երթուղու բացման հաջորդականությունը։ Արցախի արտգործնախարար Սերգեյ Ղազարյանն էլ կարծում է, թե Լաչինի միջանցքի եւ ցանկացած այլ այդ թվում ակնայով ճանապարհի միջև հավասարության նշան դնելը անընդունելի է Արցախի համար։ Արցախյան կողմը բաց է ողջամիտ առաջարկներ քննարկելու համար, բայց պարտադրել Արցախյան կողմին ընդունել վտանգավոր առաջարկներ անընդունելի է, նշել է նախարարը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Իրանի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Մեհդի Սոբհանիին ներկայացրել է սոտքի ուղղությամբ ադրբեջանական սադրանքի մանրամասները։ Քննարկվել են հայ-իրանական գործակցության, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության հարցեր։ Շարլ Ազնավուրի հուշարձանի համար հայտարարված բաց մրցույթի 37 հայտ էսքիզներից որևէ մեկը չի ընտրվել։ Երևանի քաղաքապետարանի փոխանցմամբ որոշումը կայացվել է հաշվի առնելով երևանցիների և մասնագիտական հանձնաժողովի կարծիքը և դիրքորոշումը։ Կհայտարարվի նոր մրցույթ։ Սեպտեմբերի 4-ի չվացուցակի համաձայն կայացել է Երևան Կապան Երևան Իգնատիերի թռիչքը։ Մինչ կներկայացնենք տարածաշրջանային նորությունները, հիշեցնեմ եւս մեկ անգամ չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքներին եւ միանալ մեզ սոցիալական ցանցերում։Ներկայացնենք տարածաշրջանային նորությունները։ Ադրբեջանում Շամախի քաղաքից 40 կիլոմետր հարավարևմուտք 5 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել։ Էպիկենտրոնում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 6-ից 7 բալ։ Երկրաշարժը զգացվել է նաև Ստեփանակերտում 2-ից 3 բալ։
Ադրբեջանական բեռնատար ինքնաթիռների թռիչքները դեպի իսրայելական Օվդա ավիաբազա վերջին օրերին ակտիվացել են։ Հետքի փոխանցմամբ սա պետք է գրավի Հայաստանի համապատասխան մարմինների ուշադրությունը, քանզի Օվդան իսրայելի միակ աերոդրոմն է, որի միջոցով օդային ճանապարհով արտահանվում է պայթուցիկ ռազմամթերք։ Միայն վերջին 3 շաբաթում ադրբեջանական Il-76 բեռնատար ինքնաթիռը 4 անգամ վայրէջք է կատարել Օվդայում։ Իսկ Վրաստանում ավարտվել են ՆԱՏՕ-ի Agile Spirit 2023 զորավարժությունները, որոնց մասնակցում էին Դաշինքի անդամ և գործընկեր 22 պետությունների ավելի քան 3600 զինվորականներ։ Սոչիում այսօր կայանալու է Թուրքիայի և Ռուսաստանի նախագահների հանդիպումը, սպասվում է, որ Պուտինը և Էրդողանը մանրամասն կքննարկեն ինչպես երկկողմ, այնպես էլ տարածաշրջանային հարցեր։ Ռուսաստանի արտահայտության նախարարությունը 2021 թվականի խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր Նովայա Գազետա թերթի գլխավոր խմբագիր Դմիտրի Մուրատովին ներառել է օտարերկրյա գործակալների ցանկում։ Ուկրաինայի նախագահը հեռախոսով բանակցություններ է վարել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ, քննարկել են պաշտպանությունը, հացահատիկի համաձայնագիրը և Ուկրաինայի անվտանգության երաշխիքները։ Ըստ Զելենսկու, քննարկել են նաև Ֆրանսիայից Ուկրաինային ուղված հաջորդ պաշտպանական փաթեթները։ Զելենսկին հայտարարել է Ուկրաինայի պաշտպանության նախարարի փոփոխության մասին Ալեքսեյ Ռեզնիկովի փոխարեն ղեկավարի Ռուստեմ Ումերովը։ Ավելի վաղ Ռեզնիկովին մեղադրել էին կոռուպցիոն դրսևորումների մեջ։ Ուկրաինայի Օդեսայի մարզում հակաօդային պաշտպանության ուժերը 3.5 ժամ տևած գիշերային հարձակման ժամանակ 17 ռուսական անօթաչու թռչող սարք են խոցել։ Մի քանի բնակավայրերում վնասվել են պահեստային և արտադրական շենքեր, գյուղատնտեսական տեխնիկա և արդյունաբերական ձեռնարկությունների սարքավորումներ։ Ուկրաինացի զինվորականները պնդում են, որ մի քանի շաբաթ տևած ականաձերծումից հետո հաջողվել է ճեղքել ռուսական զորքերի պաշտպանական առաջին գիծը Զապորոժիեի շրջանի արևմուտքում։ Ուկրաինայի զինված ուժերը ավելի են մոտենում հարավային ճակատում ամրացված հրամատների ցանցին։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 265,200 ռուս զինվորի։ Եվ վերջում ներկայացնենք մարզական լուրերը։ Հայաստանի ազգային հավաքականը սկսել է մարզական հավաքը ֆուտբոլի ակադեմիայում։ Սեպտեմբերի 8-ին մեր ընտրանին կհյուրընկալվի Թուրքիայում, իսկ սեպտեմբերի 11-ին կընդունի Խորվաթիայի հավաքականին։ Սեպտեմբերի 4-ից 17-ն էլ Սաուդյան Արաբիայի մայրա քաղաք Ռիադում կանցկացվի ծանրամարտի աշխարհի առաջնությունը, որը վարկանիշային է Փարիզի օլիմպիական խաղերի համար։ Հայաստանի տղամարդկանց և կանանց հավաքականները կմասնակցեն 14 ծանրորդով։ Այսքանն էինք նախատեսել այժմի համար, շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել Առաջին լրատվականի եթերում և չմոռանաք բաժանորդագրվել ինչպես YouTube-յան մեր ալիքներին, այնպես էլ միանալ մեզ սոցիալական ցանցերում։